Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ, օրվա թեմաների մասին նախամառոտ։ Այս կազմակերպությունը շուտ պետք է ստեղծվեր։ Աղթալայի կոմբինատում կայացել է արհեստակցական կազմակերպության նիստ, գյուղատնտեսության զարգացման խնդիրներն ու հեռանկարները։ Ինչ եկամուտի ստանամ, ռեխը կուտում եմ վերջացավերին եկամուտ։ Հայաստանն այսօր նշում է մայրության գեղեցկության ու սիրո տոնը։ Կանանց գեղեցկության տոն լինի։ Կառավարությունն ամեն ինչ պետք է անի, որ մայիսի 17-ին կայանալիք հանրակվեում համայնքների խոշորացման ծրագիր աջակցություն ստանա տեղացիների կողմից։ Նախագահ Սերժ Սարգսյանն այդպիսի հանձնարարություն է տվել համայնքապետերին ու կառավարության անդամներին։ Այս մասին Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում ասել է տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների փոխնախարար Վաչե Տերտերյանը, միաժամանակ ընդգծելով, որ ըստ ճամանադրության տեղական հանրակվեի արդյունքները պարտադիր չեն որոշում ընդունելու համար։ 45 միլիոն դրամ արժողությամբ տեղական հանրակվեն պարզապես խորհրդատվական նշանակություն կունենա։ Վաչե Տերտերյանն ասել է, որ արդեն այցելում են գյուղեր, բացատրում ու համոզում, որ համայնքների խոշորացումը հնարավորություն կտա կուտակված խնդիրները լուծել։ Խոստացել են, համայնքներում, որոնք կկորցնեն գյուղի կարգավիճակն ու կմիանան ավելի խոշորներին, գյուղապետի հաստիքը կմնա, որպես գյուղի ներկայացուցիչ, իսկ գյուղապետարանների աշխատակազմը կկրճատվի։ Փոխնախարարը նշում է, որ պետբյուջեից առանձնացվող դոտացիաները սրանով չեն պակասի, կփոխանցվեն արդեն խոշորացած համայնքներին։ Կառավարության այս նախագծով Սյունիքի, Լոռու ու Տավուշի մարզերի 22 համայնքներից 3-ը կմեծանան տարածքով ու բնակչության թվով, մյուս 19 գյուղերը կմիավորվեն կորցնելով համայնքի կարգավիճակը։ Հայաստանի 3 մարզերում նախատեսված այս ծրագիրը դեռ փորձնական է։ Եթե հաջողվի, կառավարությունը մտադիր է շարունակել խոշորացումը։ Ավելին, Իշխող Հանրապետականի ներկայացուցիչները չեն բացառում, որ քննարկման դրվի նաև մարզերի միավորման հարցը։ Համենայն դեպս նախորդ շաբաթ այդ մասին ասել էր Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, պնդելով, թե Հայաստանի նման փոքր երկրի համար մարզերի քանակը բավականին շատ է։ Իդեպ համայնքների խոշորացման ծրագիրն այսօր Մոտկորի ենթախմբի գյուղերի բնակիչների հետ քննարկել է տարածքային կառավարման նախարար Արմեն Երիցյանը։ Նախարարի այցի մանրամասների մասին տեսանյութ կներկայացնենք լուրերի վաղվա թողարկումներում, իսկ այսօր այլ թեմաների մասին։ Հալավերդիում քաղաքապետի հերթական ընտրություններ տեղի կունենան հունիսի 7-ին, սահմանված ժամկետից 3 ամիս շուտ։ Համայնքի ավական ընտրությունները Հալավերդիում կանցկացվեն 2016 թվականին։ Ընտրական տեղամասերը կկազմավորվեն մինչև ապրիլի 23-ը, թեկնածուների գրանցման փաստաթղթերը թիվ 31 ընտրատարածքային հանձնաժողովում կընդունվեն մայիսի 3-ից 8-ը, մինչև ժամը 18-ը, թեկնածուների գրանցումը կատարվելու է մայիսի 8-ից 13-ը։ Ժամանակացույցով նախընտրական քարոզչական աշխատանքների ժամանակահատվածը սահմանվել է մայիսի 20-ից մինչև հունիսի 5-ը։ Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատում շաբաթօրը կայացել է արհեստակցական կազմակերպության Անդրանիկ նիստը, Լուսինե Փարսադանյանն է պատմում։ Աղթալայի արհեստակցական կազմակերպության ստեղծման հիմնական նպատակը աղթալայի լեռնահարստացման կոմբինատի աշխատակիցների շահերի պաշտպանումն ու տարածաշրջանի բնապահպանական խնդիրների բարձրացումն է։ Կազմակերպության առաջին համաժողովը կայացավ լեռնահարստացուցիչ կոմբինատի աշխատակիցների և աղթալայի բնակիչների մասնակցությամբ։ Արհեստակցական կազմակերպության նախագահ Սասուն Վարդումյանը ժողովի մասնակիցներին նախ ներկայացրեց, թե առաջիկայում կազմակերպությունը ինչ գործունեություն պետք է ծավալի, ապա կազմակերպության նպատակն ու կարևորությունը։ Դրա կարիքը մենք զգացել ենք 2011-12 թվականներին, երբ աղթալային լեռների մի շարք աշխատակիցների ես բողոքի ձայներ բարձրացնում, սակայն արդյունքի չներելու պատճառով որոշ հարցեր այդպես էլ մնացին անպատասխան։ Եթե մենք ունենայինք արդյունքություն 4-5 ամիս առաջ, երբ մեր աշխատանքային պայմանները փոփոխվեցին, նման կերպ չէր, մենք կարձագանք ենք, այդպես անպատիժ չէ։ Արմիության ստեղծելու կարևոր հանգամանք է նաև վերջին ամիսներին, երբ փետրվարի 14-ից սկսվեց միլոր բողոքի ալիք, անիմունք աճարակարությունները մարդկանց ազատեցին աշխատանքից, արմիության հենց գործը դա կլիներ, որ կախեր նման անպատասխանատու արարքները։ Համաժողովի մասնակիցները ծանոթացան կազմակերպության հիմնահարցերին, անդամագրվեցին, որից հետո կազմակերպության անդամների մասնակցությամբ ընտրվեցին արմիութենական կազմակերպության ներկայացուցիչներ, որից հետո ներկաներն իրենց ուզող հարցերն ուղղեցին կազմակերպության նախագահին։ Անդամագրվել կարող է միայն գործարանի աշխատող, առաջին մայր, առաջին միայն կոմբինատորն է, նախագահային պայքարիչներին։ Անդամագրությամբ ապես թե Ուրեմն, այս կազմակերպությունը շուտ պետք է ստեղծվեր, ուշացված է,
Քանի որ ասեմ, մեր հանքերը, ֆաբրիկան, անկախ նրանից տնօրեն նոր ա եղել, նրանից նախկինը, նա նախկինը, թե Սորվանը, օգտվելով առիթից, որ այլ ընտրանք չունեն ժողովուրդը, միակ աշխատատեղն է, ճորդատիրական հասարակարգը վերականգնել են Աղթալայում։ Այսինքն տալիս են այնքան փող, աշխատավարձ, որ այդ մարդը չմեռնի, գուցել գա գործի։ Բոլորը վարկերի ու հարկերի տակ են, բոլորը, անխտիր։ Հանք են մտնում աշխատում, տանում տոկոս փակում, հանք են մտնում աշխատում, տանում տոկոս փակում։ Սասուն Վարդումյանը ավելացրեց նաև, որ առաջիկայում կազմակերպությունը նախատեսում է մասնակցել նաև դպրոցների, մանկապարտեզների, բուժհաստատությունների, աշխատակիցների, շահերի պաշտպանությանն ու նպաստել նրանց աշխատանքային պայմանների բարելավմանը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։ Գարնան գյուղատնտեսական աշխատանքները մեկնարկել են, շնողում գարնանացանն ավարտել են, կատարում են այգիների մշակման աշխատանքներ։ Շնողի նախկին այգիները կրկին վերականգնվում են։ Դեռ անցյալ տարի շնողում շուրջ 10 հեկտար տարածքում ծառատունք է իրականացվել, այս տարի նույնպես այգիների հիմնման գործընթացը շարունակվում է։ Այգեգործական հարուստավանդույթներ ունեցող գյուղում այգիների վերականգնումը գյուղատնտեսության զարգացման գլխավոր նախապայմանն է, նշում է շնողի գյուղապետ Հովիկ Սահակյանը։ Գյուղական համայնքը մնում է գյուղական համայնք և առանցքային ուղղությունը մեր տնտեսության մեջ մնում է գյուղատնտեսություն։ Ինչ պատճառներով այդ այգիները շարքից դուրս են եկել, մի մասը ծերանալով, մի մասը ժողովրդ հանանք ստանալով իր խնդիրների համար այգիները մասայաբար հատվեց, հիմա բոլորը վերականգնում ենք Թեղուտ փակբաժնետիրական ընկերության աջակցությամբ։ Մեր դուզ կոչվող տարածքը, որ հիմնականում այգեգործությունը ընդեղ էր զարգացած, բավականին այգի արդեն հիմնել ենք։ Շնողում գարնանացանն արդեն ավարտել են, սակայն հողատարածքների մշակումն իր հետ մի շարք խնդիրներ է առաջ բերում։ Համայնքում գյուղատնտեսական աշխատանքների համար գյուղացիներն օգտագործում են դեռևս խորհրդային տարիների գյուղատնտեսական տեխնիկան։ Ամենացավոտ խնդիրներից մեկը մեր գյուղատեսական տեխնիկայի բացակայությունն է։ Ունենք իհարկե տեխնիկա, որը սովետական արտադրության հին և բարոյապես և ֆիզիկապես մաշված մեքենաներ են, խիստ կարիք ունենք մեքենաների և ոչ միայն տրակտորների, այլ գյուղգործիքներ, շարքացաներ, կուլտիվատորներ, գութաններ, խոտնձի, խոտի գուտակմանը առնչվող մեքենաներ, մեխանիզմներ։ Շնողի գյուղապետանի ընդհանուր բյուջեն կազմում է շուրջ 79 միլիոն դրամ։ Գյուղապետ Հովիկ Սահակյանը նշում է, որ շուրջ 900 տնտեսություն և 4000 բնակիչ ունեցող համայնքի համար այդ միջոցներն այդքան էլ մեծ չեն։ Դրան մեջ մտնում է նաև պետության կողմից տրվող դոտացիաները, այնպես որ փորձում ենք նպատակասլաց ձևով օգտագործենք, որպեսզի ինչ որ գյուղի առջև ծառացած ինչ-որ խնդիր սուղ միջոցներով հնարավորինս առավելագույնը անենք։ Գյուղապետը նշում է, որ աշխատանքներ են տարվում նաև անասնապահության զարգացման ուղղությամբ։ Հիմնականում զբաղվում են մանր և խոշոր եղջայավոր անասունների բուծմամբ, ինչպես նաև խոզաբուծությամբ։ Կատարած աշխատանքից գյուղացիները չեն դժգոհում, սակայն եկամուտն էլ շատ մեծ չէ, նշում են։ Շատ թողակապ գյուղա, շնողը հիշել գյուղայելների ժամանակին, թե չէ հմել է հիշել, ինչ էլ է։ Կով եմ պղում, ողջ արեմ պղում, խոզ եմ պղում, ուրիշ էլ ինչ դիմ անեմ, ինչ եկամուտի ստանամ, ռեխ է կուտում եմ, երջատ սավել եմ, եկամուտ։ Սարերում նախատեսել ենք, որ ջրարբիացման աշխատանքներ անենք, որպիսի անասնապահությամբ զբաղվողների աշխատանքը հոգսերը թեթևացնենք, կացարաններ կառուցենք, անասունների համար խմոսներ, ջրի խմոսներ տեղադրենք։ Մանե Խլոպուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Հայաստանն այսօր նշում է մայրության, գեղեցկության ու սիրո տոնը։ Այդ կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը։ Ուղերձում ասվում է. «Սիրելի մայրեր, քույրեր, կանայք, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ գարնանային այս պայծառորվա մայրության, գեղեցկության ու սիրո տոնի կապակցությամբ. Դուք Աստծով ու բնության շնորհով գեղեցկության հետ սիրով ու գցությամբ, խոնարհությամբ, բայց նաև տոկունությամբ եք օժտված. Դուք եք պահպանում ընտանիքի ամրությունն ու կենսունակությունը, հուսադրում տղամարդուն հաղթահարելու անհաղթահարելի թվացող դժվարությունները. Ոչ մի տնտեսական ճգնաժամ ու սոցիալական խնդիր չի կարող սպանել մեր սերն ու հարգանքը մեր մայրերի, քույրերի ու աղջիկների հանդեպ. Ձեզ հավերժ կարուն եմ մաղթում, թող երբեք ոչինչ չմթագնի ձեր աչքերի պայծառությունը. Երջանիկ եղեք և թող Աստծո ամենառավոտ ձեզ պարգևի խաղաղ, ստեղծագործ աշխատանքով ապրող ժողովրդի մասնիկը լինելու զգացումը, թող մշտապես զգաք սիրված ու գնահատված լինելու բերկրանքը»։
Սերը, հույսն ու հավատը թող ձեր սրտերից եւ կենսապարքեւ ժպիտ ու ծիծաղը ձեր դեմքերից անպակաս լինեն։ Քաղաքապետ Արտավազդ Վարուսյան։ Կարեն Անտոնի կապակցությամբ իրենց մայրիկներին, քույրերին շնորհավորում են նաեւ Ալավերցիները։ Շնորհում եմ բոլոր մայրիկներին իրենց ապրիլի 7-ի կապակցությամբ եւ ցանկանում եմ, որ մայրիկները ամեն օր ուրախ բաներ լսեն։ Շնորհում եմ մայրության եւ գեղեցկության տոնի ակտիվ շնորհավոր ապրիլի 7, ծայ որ մայրիկը ժպ։ Ես շնորհավորում եմ բոլոր կանանց ապրիլի 7-ը։ Ցանկանում եմ նրանց ամենալավն ու բարին եւ շատ տարիների կյանք։ Կանանց գեղեցկության տոն լինի։ Մայրիկիս ցանկանում եմ լինի առողջ եւ լինի բարի։ Իսկ հայրաքելական եկեղեցին ապրիլի 7-ին նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնը։ Այն հրճակել է ամենայն հայոց գարեգին երկրորդ կաթողիկոսը որպես մայրերի եւ մայրության բերկրանքին սպասող կանանց օրհնության օր։ Այսքանն օրերի սպասեք վաղը ցածություն եւ ամենայն բարիք ձեզ։